Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ձեզ հետ Ռադար զրույցն է։ Այսօրվա մեր հյուրը իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոաննիսյանն է։ Բարև ձեզ, պարոն Իոաննիսյան։ Շնորհակալ եմ շատ մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Իոաննիսյան, ձեր կազմակերպությունը իրազեկ քաղաքացիների միավորումը երկար տարիներ զբաղվում է ընտրությունների դիտորդական առաքելությամբ, թեև նախընտրական քարոզարշավը դեռ չի մեկնարկել, բայց ընտրական գործընթացները կարելի է ասել մեծ հաշվով մեկնարկել են։ Հիմա կարող ենք խոսել խնդիրների մասին, ինչ խնդիրներ են ծագում այս պահին, ում կողմից է դա արվում, իշխանություն, ընդդիմություն։ Իրազեկ քաղաքացիների միավորումը 2016 թվականից սկսած դիտորդություն անում է գործընկեր կազմակերպությունների հետ, անկախ դիտորդ դաշինքի սահմաններում, ինչպես եւ այժմ։ Մենք մարտ ամսվա սկզբից արդեն ընդլայնված երկարաժամկետ դիտորդությունը իրականացնում ենք Հայաստանի բոլոր մարզերում եւ Երևանում։ Մենք հետևում ենք process-ներին, հետևում ենք քարոզարշավին, որը այո ընթանում է եւ այո նորմալ է, որ ընթանում է, որովհետեւ նույնիսկ քաղաքագետները տենց սովորաբար ասում են, որ ամեն ընտրությունների քարոզարշավը սկսում է նախորդ ընտրությունների հաջորդ օրը։ Եվ դա նորմալ է։ Ուղղակի նաև մեծ դիտողների համար ասեմ, որ մայիսի 8-ից սկսվելու է արդեն ընտրական օրենսգրքով կանոնակարգված նախընտրական քարոզչությունը, որի ժամանակ խաղի կանոնները շատ ավելի հստակ կանոնակարգված են, կուսակցությունները ունենալու են անվճար եթերաժամանակ, ունենալու են տարբեր բաներ։ Հիմա դա ավելի քիչ կանոնակարգված է, բայց ապօրինի չի։ Ապօրինի է միայն քվեարկության օրոք եւ քվեարկության նախորդ օրը։ Մնացած ժամանակ նախընտրական քարոզչություն իրականացնելը օրինական է։ Մենք հիմնականում խնդիրները, որոնք որ տեսնում ենք, վերաբերվում են ընտրողների վրա ապօրինի ազդեցության դրսևորումներին, ընդ որում այդ դրսևորումները մենք տեսնում ենք թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Մենք տեսնում ենք կամ ունենք ընտրակաշարքի վերաբերել արժանահավատ ահազանգեր, ընդ որում այդ ահազանգերը հանրապետության բոլոր երևի մարզերից ունենք եւ Երևանից։ Հակակոռուպցիոն կոմիտեի բացահայտումը Արմավիրի մարզի մեր համար ընդհանրապես զարմացնող չէր, չենք զարմացել, չենք որտեվ դա համապատասխանում էր այն տեղեկություններին, որոնք որ մենք ունենք։ Ինչ վերաբերվում է այլ դրսևորումներին, պետք է ասեմ, որ դրանք տարբեր տեսակի քարոզարշավի ֆինանսավորման կամ կուսակցությունների ավելի շուտ է փուլում միջև մայիսի 8-ը կուսակցությունների ֆինանսավորման կարգի հետ կապված հարցերն են եւ կուսակցությունների ֆինանսավորման կարգի կուսակցությունների ֆինանսավորման եւ կուսակցությունների ծախսերի իրականացման կարգերի խախտման տիրույթում են, որտեղ մեծ հաշվով Հայաստանում կա կարգավորում։ Ամեն մարդ կարող է կուսակցություններին տարեկան տալ առավելագույնը 10 միլիոն դրամ։ Ընդ որում դա պիտի լինի Հայաստանի քաղաքացի եւ դա չի կարող լինել իր աբանական անձ։ Միայն ֆիզիկական անձ, միայն Հայաստանի կոպիտ ասած միայն ընտրողները։ Եվ այս սահմանը կապ չունի մարդով է։ Կապ չունի ինքը ինչքան հարուստ է, կապ չունի ինքը թե կուսակցության ղեկավար լինի եւ միլիարդատեր լինի, միևնույնն է 10 միլիոն դրամ։ Ընդ որում այդ 10 միլիոն դրամի մեջ մտնում է կուսակցությանը անհատույց ինչ որ բան տալը, կուսակցությանը բնեղենով ինչ որ բան տալը, կուսակցությանը ինչ որ բան զեղչով տալը, հա, օրինակ եթե ես ունեմ ենթադրենք տարածք եւ այդ տարածքը զեղչով տալիս եմ կուսակցությանը վարձով, որ իր գրասենյակը տեղակայվի, այդ զեղչը տարեկան չի կարող 10 միլիոն դրամը գերազանցել, հա։ Այս կարգի հետ կապված մենք շատ եւ արգելված է նաեւ այլ անձանց միջոցով կուսակցությանը ֆինանսավորել։ Այսինքն ես չեմ կարող ասել, այ ես ուզում եմ 20 միլիոն դրամ տալես ինչ կուսակցությանը, 10 միլիոնը ես մուտք անեմ, 10 միլիոնն էլ ձեզ տան, որ դուք մուտք անեք։ Դա հանցագործություն է։ Դա քրեական օրենսգրքով նախատեսված հանցագործություն։ Եվ մեր արձանագրած նկատած խնդիրներ են, խնդիրները ոնց մասով որ մենք ավելի խորն ենք այժմ փորում, հենց այս ոլորտում են, բայց նաև ոչ միայն, նաև մի շարք այլ բաներ ենք նկատել եւ իհարկե շատ մեծ պորցիա դա Ռուսաստանի միջամտության դրսևորումներն են։ Ռուսաստանի միջամտությունը տարատեսակ է, Ռուսաստանը փորձում է ազդել Հայաստանում միջավայրի վրա,
եւ Ռուսաստանը փորձում է ազդել Ռուսաստանում գտնվող Հայաստանի քաղաքացիների վրա։ Ես ասենց պայմանական կբաժանեի այս երկու կատեգորիաների։ Հայաստանում միջավայրի վրա ազդում են տարբեր տեսակի հիբրիդային գործիքակազմերով, դրա մեջ մտնում է արդեն արձանագրվածները, հա, կեղծ լուրերի տարածում, կեղծ նարատիվների տարածում, խոճապ կամ ապահովության բացակայության զգացման տարածում, քաղաքականության մեջ բռնության նորմալիզացում, մի շարք այլ բաներ են մտնում նաև ակնկալում ենք, որ կլինեն նաև կիբերհարձակումներ, ակնկալում ենք, որ կլինեն նաև որոշ գործողություններ, այդ թվում Վլադիմիր Պուտինին Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ հնչեցրած ցուցակից, հա, իրենց գործիքների մի մասը ցուցակով հրապարակեց, էլի։ Հայտնել է, որ ցանկալի կլիներ, որ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը մասնակցեին։ Չէ, նկատի ունեմ բացի այդ, ինքը այնտեղ թվարկում էր, չէ, գազը, Հայաստանից ապրանքների արտահանումը եւ այլն եւ այլն։ Ատոմակայանը։ Այո, սա եւս այս կամ այն չափով ազդեցության լծակներ են, որը միգուցե Ռուսաստանը օգտագործի ընտրություններից առաջ կիբերհարձակումներ համարյա վստահ են, որ լինելու են, Ռուսաստանի ամենասիրված գործիքներից է։ Միգուցե լինեն այլ դրսևորումներ, ինչպիսին է հանցավորության արհեստական աճ, մենք դա Մոլդովայում, մենք չէ, մեր գործընկերները Մոլդովայում դա տեսել էին, հա, շատ հետաքրքիր ձևով է արվում, վերցնում են Ռուսաստանում երկար ժամկետերով դատապարտված անձանց, ասում են ձեզ ազատում ենք, ասենք 15 տարի հենց պետքա դուք ստեղ նստեք, ձեզ ազատում ենք, գնում եք այնտեղ չի, բնակարան գողություններ եք անում, ամենավատ բանը ինչ որ կարա լինեն, բռնվեք մի 5-6 տարի տան։ Մարդիկ էլ շատ հաճախ համաձայնվում են այդ գործարքներին։ Մենակ Մոլդովայում այդ կար, Կիշինյովում բնակարանային գողությունները սարսափելի աճել էին ընտրություններին ընդառաջ։ Ճիշտ այնտեղ իրավապահները կարողացան այդ խմբերին բոլորին վզակոթից բռնել, բայց այդ երևույթները կար, միգուցե նաև Հայաստանում անեն։ Միգուցե, այսինքն տարբերգուցե ռազմաբազանի, միգուցե չէ, մենք ունենք ինֆորմացիա, որ ռազմաբազայի որոշ ռազմաբազայում էլ որոշ process-ներ տեղի են ունենում այս ուղղությամբ եւ սա մի խումբ է մյուս խումբը ինչպես ասացի դա Ռուսաստանում գտնվող Հայաստանի քաղաքացիների վրա ազդեցությունն է հիմնականում այդ ազդեցությունը հետեւյալ մեխանիզմով է Դաշնային անվտանգության ծառայությունը FSB-ն ստիպում է հայ ձեռնարկատերերին, հայ տարբեր ազդեցիկ մարդկանց, որոշ դեպքերում տենց կրիմինալ շրջանակներ, որոշ դեպքերում հիմնական դա գործարաններն են, բայց որոշ դեպքերում կրիմինալ շրջանակներ, որոշ դեպքերում դա եկեղեցիներ են, որոշ դեպքերում համայնքի կառույցներն են, ստիպում են, որպեսզի այդ մարդիկ Հայաստանի քաղաքացի հանդիսացողներին ընտրակաշարք տան եւ հորդորեն պարտադրեն, որ իրանք գնան Հայաստան քվեարկությանը մասնակցելու։ Ընդ որում ընտրակաշարքի գումարը 100,000 ռուբլի է, դա համարյա 5 միլիոն դրամ է գալիս։ Եվ այդ ուղղությամբ նաեւ շատ այլ կազմակերպչական աշխատանք է արվում, հա։ Ավտոբուսներ են մոբիլիզացնում, տարբեր տեսակի տրանսպորտային միջոցներ են մոբիլիզացնում եւ այլն։ Սա եւ տարբեր Ռուսաստանի տարբեր ռեգիոններում ինչ որ դետալներ տարբեր են, բայց մեծ հաշվով պատկերը նույնն է։ Հա, տեղ կա եկեղեցին կազմակերպում անունը ուխտա դնում, տեղ կա, չգիտեմ, ուղակի բիզնեսմեններին ասում են ձեր ենթականերին պիտի ուղարկեք եւ վերջ եւ տենց տարբեր տեղեր, բայց ընդհանրությունն է նա, որ ամենտեղ դա անվտանգության դաշնային ծառայությունն է կազմակերպում, չէ կազմակերպում, իրենք պարտադրում են, որ արվի։ Եվ ընդ որում մեր ինֆորմացիա աղբյուրները հաճախ բիզնեսմեններն են, ում պարտադրում են դա անել։ Որտեվ այդ մարդիկ հայտնում են երկու քարի արանքում, ճիշտ ասած, չգիտեմ էլ այդ մարդկանց ինչ խորհուրդ տամ, նախանձելի չի իրենց վիճակը, ազնվությամբ պիտի ասեմ, որտեվ ասում են ստեղ մեզ ստիպում են դա անել, եւ ասում են խնդիրներ կունենաք ձեր բիզնեսները, ձեռներդ կխլենք, կփակենք, եսի ինչ կանենք Ռուսաստանում առհասարակ բիզնեսը ձեռից խլելը շատ վերջին տարիներին էլ ավելի տարածած երևույթ է դառնում։
Չէ, բիզնեսը ձեռից խլելը շատ հեշտ գործընթաց է, կրած բիզնես պաշտպանելն է շատ դժվար եւ մյուս կողմից ասում եմ Հայաստանում ենք հանցագործ դառնալու էս որ անենք։ Ու սենց երկու քարի արանքն են հայտնվում, չգիտեմ նույնիսկ այդ մարդկանց ինչ խորհուրդ տամ, մարդկայնորեն ոնց որ ափսոսում են որ իրավիճակում հայտնվել են, բայց ինչ ասեմ, թող բիզնես դնեն այնպիսի մի երկրում, որտեղ իրավունքների ինչ որ գոնե մինիմալ մակարդակ պաշտպանված է, էլի Ռուսաստանն ու իրավունքները մի քիչ տարբերականություններ են ցավոք։ Պուտինը նաև խոսել է ռուսամետ քաղաքական ուժերի ընտրությունների մասնակցության հնարավորության մասին։ Ըստ էս ինչու էր սա խոսվում հրապարակայնորեն տեսախցիկների առջև, ոչ թե փակ դռների հետևում, որն էր ուղերձը ըստ էս։ Լավ հարց եք տալի, ես փորձել եմ մտածել ինչի է այդ մասը հրապարակայնացվում։ Գիտեք, տարբեր մարդկանց այդ հարցի հետ կապված տարբեր մարդկանց հետ sense փորձել ենք էլի մտքեր փոխանակել, փորձել հասկանալ։ Մի քանի տարբերակ կա։ Ճիշտ ասած, լսած ամնաբան վարկածն է, որ նրանք կարծում են, որ Հայաստանում ռուսամետ լինելը առավելություն է։ Ենթադրում եմ Կրեմլում այդպես են կարծում։ Կամ չեն խորացել, կամ իրոք այդպես են կարծում, դժվար ասել։ Ես չունեմ միարժեք պատասխան, ինչի Պուտինը հենց բացահայտեց մի շարք ուժերի ռուսամետությունը։ Հասկանում եք, այդ ուժերը ստեղ Հայաստանում ասում են, «Օ, չէ, մենք ոչ ռուսամետ ենք, ոչ արևմտամետ ենք, մենք հայամետ ենք, մենք էս ենք, մենք այն ենք»։ Պուտինը ասում է ռուսամետ են։ Կարելի ասել բացել է հավաքատերը։ Չեն հերքել, չէ՞, օրինակ, դեռ ակնհայտորեն խոսքը ուժեղ Հայաստանի մասն էր, չէ՞, գնում։ Ուժեղ Հայաստանը հերքել է։ Ոչ։ Հետաքրքիր զարգացում է, ինչ խոսք։ Այս մասով ես չունեմ ձեր հարցի, այտենց մի արժեք պատասխան, որ անդուման եմ, ասում սենց է, մի ենթադրությունների տիրույթում է։ Իհարկե Պուտին-Փաշինյան հանդիպումը էպիկ էր եւ երբ որ նայում ենք թե ռուսական սոցցանցերում Ռուսաստանի լայն հանրությունը ոնց է հիացմունքով քննարկում, որ ի վերջո ինչ որ մեկը եկավ եւ իրենց երկրի ղեկավարին ասեց, որ вообще-то ժողովրդավարություն կարա լինի երկրում եւ սոցցանցերը կարող են ազատ լինել այն օրով ապրիլի 1-ը այդ այն օրն էր, որը դեդլայն էր դրված Ռոսկոմնadzor-ի համար Telegram-ը վերջական բլոկավորելու համար։ Որը WhatsApp, Instagram, Facebook, բան, այդ սա արդեն բլոկավորել էին, էլի։ Telegram-ներ, Telegram վերջական բլոկավորման օրը ինչ որ մեկը գալիս է եւ Վլադիմիր Պուտինին ասում է, գիտես, ասում է սոցցանցերը ոնց որ մեր մոտ ազատ են եւ դա մեր համար սկզբունքային է։ Այստեղ ուրիշ հարց է թե մենք Հայաստանի քաղաքացիներս այս խոսակցությունից ինչ ստացանք եւ ինչ շահեցինք, բայց այն որ Ռուսաստանի հանրությանը դա շատ դուր եկավ, այդ կա։ Պարոն Յոհաննեսյան, դուք օրերս մի գրառմամբ քննադատել եք իշխանությանը, որ ընտրական օրենսգրքում որոշ փոփոխություններ են արել առանց դիտորդական կազմակերպությունների լիարժեք մասնակցության։ Խոսքը վերաբերում է այն դրույթին, որ քաղաքական ուժը չի կարող մասնակցել կոնկրետ անձի անվամբ։ Այո։ Ինչու եք դրան դեմ, կմանրամասնեք մի փոքր։ Տեսեք, սա հին պատմություն է։ Մենք սա քննարկել ենք եւ սրա հետ կապված մոտեցումը ձևավորվել էր 18 թվականի ընտրական բարեփոխումների սահմաններում եւ դա չի եղել միայն քաղաքասարակության մոտեցումը։ Եթե կհիշեք, այն ժամանակ ընտրական բարեփոխումների process-ը ներառում էր իշխանություններին, իդեմս առաջի փոխվարչապետի, տարածքային կառավարման նախարարի, արդարադատության նախարարի եւ այլն։ Ներառում էր քաղաքասարակությանը, իդեմս մի շարք գործընկերների Եվ այդ թվում ինձ ես այդ հանձնաժողովի քարտուղարն էի, Արադ Միրզոյանը որպես առաջի փոխվարչապետ նախագահն էր, կենտրոնական ընտրական հանձնաժողովներ ներգրաված, ոստիկանություններ ներգրաված, ընդդիմության հետ էինք խորհրդակցում, այսինքն այդ բոլորով հավաքվել եւ որոշել ենք, որ դաշինքները չեն կարող մարդու անուն ունեցող դաշինքը որն է, էլի, չպիտի այդպես լինի, դա ապաքաղաքական է։ Եվ պարզվեց, որ 24 թվականին դա փոխվել է, որովհետև շատ պատահաբար բացահայտեցինք, որ փոխվել է։ Երբ որ իմացանք, որ Հայաստանի այդ քաղաքական
ուժերից, բևեռներից մեկը մարդու անունով է ուզում։ Հիմա գրանցված է այդպես Ուժեղ Հայաստան Սամվել Դե հենց որ Կարապետյանը։ չեն դիմել կենտրոնական դրական հանձնաժողով, դեռ չեն դիմել, դեռ դիմելու պահը չի եկել, բայց երբ որ իմացա, զարմացա, ասացի, ոնց թե Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ օրենք չի արգելում, ես վստահ էի, որ արգելում է։ Տենց գոլեգաներս խնդրեցի, գոլեգաներս նայեցին, ասում են, չէ, չի արգելում, ասում են, ոնց չի արգելում, ասում են, վատ եք օրենքը նայում, տենց դաժե կուրիոզ եղավ մեր օֆիսում։ Տենց բացում ենք, տեսնենք, որ չէ, տեղական ընտրություններում արգելում է, համապետական այդ արգելքը չկա։ Նայում եմ ընտրական օրենսգրքի այդ հոդվածին, ասում եմ, ոնց է հոդված, ոնց կարա հոդվածը շարադրանք ունենա, այս շարադրանքը չէր այս հոդվածին։ Հետո պարզվում է, որ 24 թվականի ընտրական օրենսգրքի փոփոխությունների ժամանակ տեխնիկական վրիպակի արդյունքում այդ մասը դուրս է եկել, այդ բարբերությունը դուրս է եկել։ Տենց պատմություն է եւ գիտեք շատ խնդրահարույց է, որ քաղաքական ուժերի իշխանությունները, անկախ սահմանադրական մարմինները, քաղաքասարակությունը հավաքվում են, ինչ-որ բան որոշում են, հետո տեխնիկական վրիպակի արդյունքում դա օրենքից կորում է։ Դա նորմալ չի։ Այսինքն հիմա իրենց 8 թե 10% ցայն է պետք ըստ ընտրական օրենսգրքի։ Եթե դաշինքեն 8-ից 10, կախված նրանց թե դաշինքում քանի կուսակցություն կլինի, եթե այդ մասով բան չի փոխվել, այսինքն անակնկալ փոփոխություններ չկան, էլի, այդ որ փոփոխություն որ ասում են որ տեխնիկական բանով եղել է, դա արգելքներ, որ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ դաշինքների անվանման մեջ անձնանուն լինի, հա։ Ինչ վերաբերում է շեմերին, շեմերի մասով կախված կուսակցությունների քանակից կարծեմ եթե 3 եւ ավել կուսակցությունը 10%, եթե 2 կուսակցությունա 8%։ Իսկ ձեր դիտարկմամբ օրենքները Հայաստանում երբեմն գրվում են կոնկրետ անձանց կամ ուժերի դեմ, թե դա չափազանցված գնահատական է։ Դե կներեք, այս օրենքը գրվել էր 2000, նույն այս քննարկումը եղել էր 18 թվականին, այն ժամանակ ազգային ժողովում մի քվեչը հերիքեց, որ ընդունվի եւ ընդունվեց 21 թվականին, տենց չեմ կարծում, որ ինչ-որ կոնկրետ անձի այն ժամանակ անձի դեմ չէր, սա երևույթի դեմ էր, որ պետքա լինի քաղաքական, պարլամենտական հանրապետություն ենք փորձում կառուցել։ Դեռևս կառուցում ենք, տենց չի, որ տենց արդեն տենց պարլամենտական են, եւ դրա սահմաններում պետքա որ քաղաքական ուժեր լինեն եւ քաղաքական ուժերի բրենդինգն էլ քաղաքական ուժեր լինեն, ոչ թե ֆիզիկական անձանց մրցապայքար, նախագահական համակարգ չի։ Եվ հենց դրա համար անձնանունների արգելքը մտցվեց։ Մտցվեց նաև տեղական ընտրությունների մասով, նոր մտցվեց ուշ մտավ, որովհետև կհիշեք կան դաշինքներ, որոնք գրում են անուններ։ Ես հիշում եմ Արուշանյան դաշինք կար Գորիսում, կային շատ չեմ հիշում, բայց էլի համայնքներ կար, որտեղ տենց անձնանուններով դաշինքներ են, այն ժամանակ դեռ ուժի մեջ չէր մտել այդ փոփոխությունը, հետո ուժի մեջ մտավ, հիմա տեղական ընտրություններում էլ այդպիսի բան էլ չկա։ Ինչ որ սա մեր խնդիրը երևույթի հետ է, մեր խնդիրը բացարձակապես Ուժեղ Հայաստան Սամվել նույն հարցը առաջանալու էր, եթե դա որևիցե այլ ուժ որոշեր աներ։ Իսկ ինչպես եք վերաբերվում մեկ անձի համար սահմանադրություն փոխելու որոշմանը իրեն։ Գիտեք, այստեղ շատ հետևյալն է մոտեցումը։ Քաղաքական տարբեր ուժեր ասում են, որ մենք իշխանության գալու դեպքում կամ ընտրվելու կամ վերընտրվելու դեպքում սահմանադրությունը այս կամ այն կերպ փոխելու ենք։ Ինձ թվում է դա բավական ազնիվ մոտեցում է։ Ընտրողների հետ դա բավական ազնիվ խոսակցություն է։ Հա, 3 ուժ կա առնվազն քաղաքացիական պայմանագիր, Ուժեղ Հայաստանը եւ բոլորին դեմը, որ ասում են մենք ընտրվելու դեպքում սահմանադրությունը պատկերացնում ենք, որ փոխելու ենք այ մոտավորապես sense ձևով։ Լավ նորմալ է, թող ընտրողները որոշեն, ուզում են թե չեն ուզում։ Անդրադառնանք նաև ամենաքննարկվող հարցերից մեկին, Հայաստանում հաճախ խոսվում է արտաքին ազդեցությունների մասին ընտրական գործընթացների վրա։ Ձեր գնահատմամբ արդյոք կա ռուսական ազդեցությունը։ Շատ է։ Ամենամեծ խնդիրը ռուսական ազդեցությունը։ Մենք ընտրությունների հետ կապված 3 հիմնական խնդիր ենք իդենտիֆիկացնում, դա ռուսականի միջամտությունն է, դա
ապօրինի ֆինանսական հոսքերով եւ այլ մեթոդներով ընտրողների վրա ապօրինի ազդեցությունն է եւ վարչական ռեսուրսի չարաշահումն է։ Ընդ որում սրանք ինչ որտեղ իրար հետ վերադրվում են, առաջինն ու երկրորդը իրար հետ են որոշ չափով վերադրվում վարչական ռեսուրսն ու ընտրողների հետ վրա, այսինքն այդ բաժանումները այտենց պայմանական են, էլի։ Եվ այստեղ ես կասեի, որ ինձ թվում է ամենամեծը հենց ռուսական ազդեցության մասն է։ Եկեք հետևյալը արձանագրենք։ Ռուսաստանը Ուկրաինայում անցյալ տարի գրավել է տարբեր տվյալներով 168-ից 212 բնակավայր, նոր մեծ մասը գյուղերի ավիրակներ են, էլի։ Որ Ուկրաինայի տարածքի մոտ 1%-ից էլ քիչ է։ Եվ այդ ընթացքում Ռուսաստանի ռազմական բյուջեն եղել է մոտ 150 միլիարդ դոլար, չհաշված մի շարք այլ ծախսեր, որոնք էլ էլի բավականին մեծ են, բայց այդ ծախսերն էլ մի կողմ դնենք, ընդհանրենք 150 միլիարդ դոլար։ Եվ ունեցել է իմ թիվը չեմ հիշի մոտ 50,000 կորուստ։ Եթե դա բաժանում ես, այդ կորուստները, չեմ ասում ուկրաինացի ինչքան են սպանել, այդ առանձին հարց է, իրանց սեփական ժողովրդի ինչքան կյանք են իրանք ծախսել, ու ինչքան գումար են ծախսել, եթե դա բաժանենք գրաված բնակավայրերի քանակի վրա եւ վերցնենք մաքսիմալիստական թիվը 212-ը, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարության թիվն է, ակնհայտորեն շատ գերազանցացված է, որտեղ այդ 212-ի մեջ կան բնակավայրեր, որտեղ Զելենսկին գնում է եւ սելֆի է անում, էլի։ Բայց ենթադրենք 212-ը։ Ստացվում է, որ մի գյուղի ավերակներ գրավելու համար իրանք ծախսում են $700 միլիոն եւ 230 սեփական քաղաքացու կյանք։ Ըստ այդմ հարց, ինչքան ռեսուրս են իրանք պատրաստ ծախսել Հայաստանը ամբողջությամբ գրավելու փորձի վրա։ Ուրեմն գրավելու ոչ ուժով էլի, այտենց փորձելով ընտրություններով ստեղ պրոռուսական ուժերով արդեն Պուտինն էլ ասում, որ ստեղ պրոռուսական ուժեր կան, արդեն ես կարիք չունեմ դա ինչ որ մեկին ապացուցելու պրոռուսական ուժերով ստեղ իշխանություն վերցնելու վրա ինչքան գումար են իրանք պատրաստ ծախսել, գումար եւ այլ ռեսուրս։ Իշխանությունները հաճախ հայտարարում են, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները նորմալ են, այդ դեպքում ըստ ձեզ ինչու է խոսվում հիբրիդային սպառնալիքների մասին, Մարիա Զախարովան հայտարարել էր, որ կօգնի մեզ դիմակայելու սպառնալիքներին, Եվրամիությունը հայտարարել էր, որ ապրիլի սկզբին 7-ից 14 հոգանոց փորձագետների խումբ կուղարկի։ Իշխանությունը հայտարարում է, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները նորմալ են, որովհետև իշխանությունը պետք է հայտարարի, որ Ռուսաստանի հետ հարաբերությունները նորմալ են։ Զուտ է դա, որովհետև չեն ուզում հայտարարեն, որ մենք Ռուսաստանի հետ հիբրիդային պատերազմի մեջ ենք գտնվում։ Ըստ ձեզ ոնց է արտահայտվելու այդ պատերազմը։ Դե արտահայտվում է եւ գնալով էսկալացվելու է։ Մի շարք ուղղություններով Ռուսաստան տարբեր քայլեր ձեռնարկում, օրինակ քաղաքականության մեջ բռնությունը նորմալիզացնելու ուղղությամբ։ Հա, չգիտեմ, ԱԱԾ-ի շենքի վրա մոլոտովի կոկտեյլ, ոստիկանության շարքերի վրա հարձակվող սրբազան շարժման ներկայացուցիչներ եւ այլն, այսինքն եւ ուստեղ չեմ ուզում ասեմ այդ իրադարձությունների ժամանակ ոստիկանությունն էլ տենց չափանցավ եւ բայց մենք 2015 թվականից ունեինք ավանդույթ, որ ցուցարարները ոստիկանների վրա չեն հարձակվում, Էլեկտրիկ Երևանից սկսած, որ նույնիսկ պատասխան բռնության ցուցարարները չեն դիմում եւ դա շատ լավ ավանդույթ էր։ Եվ շատ եվրոպական երկրներ նույնիսկ կնախանձեին մեր այդ լավ ավանդույթին։ Եվ Ռուսաստանը ինտենսիվորեն փորձում է քանդել եւ փորձում է քաղաքականության մեջ բռնությունը նորմալիզացնել։ Վերջացրած մի շարք տարբեր դրսևորումներով, որոնք որ իրականացնում են կամ ակնկալում են, որ կիրականացնեն։ Մի մասը արդեն իրականացնում են, մի մասը ենթադրում են, որ կիրականացնեն։ Ասենք, չգիտեմ, եթե ինչ որ մի օր լինի ռումբերի կեղծահազանգերի տեն զանգվածային ալիք, ես օրինակ ընդհանրապես չեմ զարմանա, որովհետև ես հիշում եմ տարիներ առաջ Հայաստանում նման բան արել են եւ մենք տեսել ենք, որ Մոլդովայում նման բան արվել է ընտրությունների օրը։ Դրա համար օրինակ մենք չենք զարմանա եւ նաեւ կոչ կանեմ քաղաքացիներին չզարմանալ, պանիկայի չտրվել, Ռուսաստանի հիբրիդային գործողության մասը խոչապի առիթ չի։ Կարող է լինել նաև ինչ-որ բաներ, որ մենք չենք կանխատեսում կամ ուրիշ տեղ չենք կիրառել, ստեղ են առաջ անգամ փորձարկելու։ Իհարկե։ Բայց դա ամենամեծ խնդիրն է այս ընտրությունների։
Ինչի օրինակ մենք չենք խոսում վարչական ռեսուրսի հետ կապված խնդիրներից, ոչ որովհետև այդ խնդիրները չկան, վարչական ռեսուրսի չարաշահման հետ կապված խնդիրներ մենք տեսնում ենք, բայց այդտեղ ծավալները այնքան չեն, որ այս Ռուսաստանի միջամտության ֆոնին դրանց մասին խոսալու տեղ մնա, էլի, կոպիտ ասած, ինչքան էլ դա տխուր չլինի։ Այնուամենայնիվ ըստ ընտրություններին խախտումների մեծ ծավալներ կտեսնենք, թե ոչ։ Եթե քվեարկության օրվա մասին է խոսքը, ապա չեմ կարծում։ Բայց խախտումների իմիտացիա կլինի, խախտումների տպավորության ստեղծում, ապատեղեկություններ խախտումների մասին, որտեղ Ռուսաստանի պլանների մեջ միարժեքորեն եւ անկասկած մտնում է ընտրությունների ապալեգիտիմացումը։ Դա իրենք անում են ամենուր, դա իրենք անում են Հայաստանում, դա պրոռուսական ուժերը արել են Գյումրի ընտրությունների ժամանակ, միջև այն պահը, երբ որ տեսան, որ հաղթում են։ Շատ տեպիկ էր, էլի, սկզբից ասում էին սարսափելի է, 3000 քվեա քաղաքացիական պայմանագիրը կեղծել։ Պատկերացնում եք 2025 թվականին 3000 քվե կեղծել, էլի, տենց բան Հայաստան 15 թվականից հետո չի եղել։ Բայց այնց հայտարարում էին, որ սարսափելի կեղծված է, հենց քվեարկության հաջորդող գիշերը հաշվարկի ժամանակ տեսան, որ ոնց որ թե հաղթում են, միանգամից ասին իդեալական ընտրություններ էր։ Վաղ շաբաթում մենք տեսանք ընտրախախտումների կեղծահազանգեր բազմաթիվ։ Այնու մի քանի բաներ, էլի։ Ընտրախախտում չհանդիսացող բանը փորձ էր արվում ներկայացնել որպես ընտրախախտում։ Օրինակ են, որ քվեաթերթիկները սեյֆում չեն պահվում։ Քվեաթերթիկները սեյֆում չպետք է պահվեն արդեն վաղուց։ Քվեաթերթիկը ինքը պրինտերի վրա տպված թուղթ է, ինքը պաշտպանված թուղթ էլ չի, ինքը տենց արժեք չի ներկայացնում։ Քվեաթերթիկը սկսում արժեք ներկայացնել, երբ որ անկյունի վրա, այդ ծրարից ցցված անկյունի վրա փակցվում է այդ դրոշմանիշը, այդ փոքր, էլի։ Չէ՞ ինքը քվեաթերթիկը զուտ թուղթ է միջև, այդ ու ոնց ասեմ, եթե ինչ-որ մեկը տունը 1000 հատ քվեաթերթիկ բերի, տպի եւ բերի տեղամաս, դրանց ոչ ման չի փոխվի, դա բան է, էլի։ Այդ ներկայացում էր որպես ընտրախախտում։ Կային բաներ, որոնք որ օրինակ ընտրախախտում, այսինքն ընտրախախտում չէր, բայց ներկայացվեց որպես ընտրախախտում։ Կային բաներ, որոնք որ ընտրախախտում էին, բայց ընտրակեղծիկ չէին։ Ներկայացում էին որպես ընտրակեղծիկ։ Հա, օրինակ, տեղամասերից մեկում քվեատուփի այդ պլոմբը չկար։ Մոռացել էին պլոմբը դնային։ Ընտրախախտումը, այո, ընտրախախտումը։ Ընտրակեղծիկա ոչ, այդ քվեատուփը եղել է բոլոր ընտրական հանձնաժողովում ներկայացված են խորհրդարանական ուժերի ներկայացուցիչներ, ընտրական հանձնաժողովի անդամները խորհրդարանական ուժերից են, որում ասեմ ավելին, ընտրական հանձնաժողովների մի մասի նախագահն խորհրդարանական ուժերի ընդդիմությունից է։ Նախագահների 2/3, այսինքն ինչքան որ խորհրդարանում ուժերի ներկայացվածությունն է, այդքանն էլ նախագահների տեղերն է բաշխված։ Եվ ընտրական հանձնաժողովներում էլ ամեն խորհրդարանական ուժ ունի երկուական տեղ, երկու տեղ ԿՊ-ն, երկու տեղ Հայաստան դաշինքը, երկու տեղ պատիվ ունեմ։ Այդ բոլորը այդտեղ ներկա։ Բոլոր կուսակցությունների վստահված անձին կտեղ ներկա, դիտորդները ներկա, ամբողջ process-ը կամերայի տակ, ուղիղ հեռարձակմամբ եւ ձայնագրմամբ։ Դա չի նշանակում, չէ՞ որ լցոնում եղավ։ Բավ կապարական ինքը չկար։ Բայց դա ներկայացվեց որպես լցոնում, TikTok-յան ինչ որ անհայտ էջի կողմից, շատ արագ ինչ որ մի օրում հավաքեց 400-500 դիտում, եւ մարդկանց մոտ տպավորություն, լցոնում եղավ, վայ, ինչ որ լցոնում էս երկրում 15 թվականից հետո չէ, վերջին անգամ 15 թվականի դեկտեմբերին, էլի։ Սա խնդիր է, որտեվ երբ որ փորձում ես տպավորություն ստեղծես, որ ընտրությունները կեղծվել են, նախընտրական ապաթիա է առաջացնում, ինչը հանգեցնում է մարդկանց սեփական քվեի թերարժևորման, ինչը կարա բերի մարդկանց, որ հա դե լավ է, ինչ ան, մեկը իմ քվեից բան կախված չէ, ինչ էին ընտրակաշարք էին առաջարկում գնամ վերցնեմ։ Եվ դա կարա բերի, ոչ թե կարա, նաև բերում է ընտրվող մարմնի ապալեգիտիմացմամբ։ Դա կեղծած ընտրություններով են ընտրվել։ Դրա շատ կարևոր է ընտրությունների մասին ճիշտ ինֆորմացիան հաղորդելը, ընտրությունների մասին ապատեղեկությունները չտարածելը կամ դրանց դեմը առնելը։ Շնորհակալ եմ շատ պարոն Յովհաննիսյան հարցազրույցի համար։
Այսօրվա համար այսքանը, իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոաննիսյանը։